Ոգևորքյան հոգևոր ճեմարանում փետրվարի 10-ից գործում է Արցախյան երկրորդ պատերազմի մասնակիցների նկարների մինչև խորագիրը կրող ցուցահանդեսը։ Այն կազմակերպել է Մայրաթոր Սուրբ Էջմիածինը եւ Վերածնունդ Մշակութային եւ Ինտելեկտուալ Հիմնադրամը։ Ցուցահանդեսը կոչվում է մինչև, այն ներկայացնում է մինչև պատերազմը արվեստագետների ամենավերջին գործերը։ Միտքն առաջացավ ցույց տալ այդ մարդկանց, ճանաչել այդ մարդկանց եւ գնահատել նրանց արվեստը։ Պատերազմի ընթացքում հետևում էինք լրահոսին եւ մեծ ցավով էինք արձանագրում, որ նահատակվող մեր եղբայրների մեջ կային նաեւ արվեստագետներ։ Եվ այդ ընթացքում գաղափարը հղացավ իրենց արվեստին նվիրված ցուցադրություն կազմակերպելու Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Խաշքարի Աննը պատերազմից հետո նոտս հղացավ այդ գաղափարը «Մահս ձեզ կյանք»։ Մեր խոնարհումն է եւ մեր ուխտն է այս ցուցահանդեսը, մեր նահատակ եւ ողջ մնացած հերոսների առջև, ովքեր իրենց կյանքը տարակույս կերպով ընծայաբերեցին հայրենիքին։ Ցուցահանդեսում ներկայացված են 47 մասնակիցների 60 աշխատանքներ։ Այն բաց կլինի մինչև ծաղկազարդի տոնը, ապրիլի 10-ը։